անօդաչու թռչող սարքերի հետ կապված զարգացումը վերջի տարիներին շատ սրընթաց է եւ մենք հասկանում ենք, որ դա այն ոլորտն է, որտեղ պետք է ձեռքը պահել զարկերակին եւ լինել, այսպես ասած, զարգացումների կիզակետում, քանի որ այդ ուղղությունը շատ բազմաբևեռ մասնագիտական կարողություններ է տալի։ Այսինքն հրահանգիչը կամ ուսանողը, որը սովորում է անօդաչու թռչող սարքերի հետ աշխատել, նա ձեռք է բերում մի քանի մասնագիտություն։ Օրինակ, ինժեներական հմտություններ է ձեռք բերում, ծրագրավորման հմտություններ է ձեռք բերում, ինքը սարքը վարելու հմտություններ է ձեռք բերում եւ դա կիրառելի է տարբեր ոլորտներում՝ գյուղատնտեսություն, քաղաքաշինություն, բնապահպանություն, անվտանգային հարցերում մեծ դեր ունի։